Սոս Սարգսյանի անվան համազգային թատրոնի նոր շենքը։ Սիրելի հայրենակիցներ ջան, սիրելի ժողովուրդ ջան, շենքը կառուցվել է Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի միջոցներով եւ բարերարների միջոցներով։ Լինենք անկեղծ, սիրելի հայրենակիցներ ջան, նախկին ժամանակաշրջանում ոչ մի գործարար, ոչ մի անձնավորություն, ով ուներ գոնե մի քիչ փող, կյանքում չէր վստահի նախկին իշխանություններին կոպեկ տար, որ մի հատ էլ ինչ որ բան սարքեին։ Որովհետև ժողովուրդ ջան, իրանք պարզ գիտեին այդ փողը ուր ա գնալու, ախպեր, իրանց ջեբն ա գնալու։ Էս կառավարությանը մեղադրում են, գիտեք ինչի համար, որ այն 10 դրամն էլ ճիշտ են կառավարում, ճիշտ են գործածում ու դրա համար էլ այսօր ամեն ինչը ճիշտ գնում ա։ Ժողովուրդ ջան, էս իշխանության հետ եթե մենք շարժվենք ու գնանք առաջ, ես ձեզ հավաստիացնում եմ, ամենակիչը 5 տարի հետո Հայաստանը ոչ մեկ չի ճանաչելու։ Կրթության որակը բարձրանալու ա, մարդկանց կյանքի որակը բարձրանալու ա, արդեն իսկ բարձրանում ա։ Այո, կան դժվարություններ, բայց լինենք անկեղծ, ժողովուրդ ջան, իդեալական կառավարությունում, իդեալական կառավարություն, կներեք, ժողովուրդ ջան, աշխարհում չկա։ Եկեք համախմբվենք, սիրենք միմյանց ու տեսնենք ինչ են անում այս իշխանությունը, ու այս իշխանությունը կառուցում ա պետություն, դիվանագիտական կապեր ու ամեն ինչ։ Դրա համար կեցցե Հայաստանի Հանրապետությունը, կեցցենք մենք եւ Նիկոլ վարչապետ։